Հարգելի ազգային ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, մենք այստեղ մի գործառույթ ենք ստանձնել, որ անընդհատ մարդկանց ասենք, որ այս բանը, որ իշխանություն են ասում են, այդ այդպես չի, այ մի քիչ այսպես է։ Եվ անընդհատ մարդկանց մոլորությունների մեջից փորձում ենք հետ բերել։ Հիմա լսում եի ելույթները, ինչ ասում, ասում է, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ստուգում է բարեվարկությունը։ Հիմա հարց, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ստուգում է բարեվարկությունը։ Պատասխան՝ ոչ, որովհետև կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը եղած դատավորների բարեվարկությունը չի ստուգելու, այլ ստուգելու է ուղղակի նրանց հայտարարները, որը մաթեմատիկական ճշգրտությամբ թվեր են, ասենք գործով դատավորներ կան, գիտեք ինչ գումարներ են հայտարարել, հետք է հեմում կան այդ նյութերը, ստանալու է, ստուգելու է և չի կարող որևէ հարց դրանց վերաբերյալ տալ և ետ գնալ։ Ինչ վերաբերում է ապագային, ապագա թեկնածուների, ապագա թեկնածուների հայտարարելն էլի գալու է, էլի նայելու են, մարդը գույք ունի, հայտարարել է և այլն և այլն։ Ինչն է դրա բարեվարկությունը ստուգելու։ Բարեվարկությունը խոսքը գրում էր զտման վեթինգի գործընթացի մասին, եղած 245-250 դատավորների զտման մասին, ինչ վերաբերում է ընդհանրապես այս մեխանիզմի ներդրմանը։ Պարոն Տարոն Սիմոնյանը շատ լավ ասեց, սա կախյալ դատավորներ ունենալու մեխանիզմը։ Ինչ է նշանակում կախյալ դատավորներ, օրինակ աշխատակարգային խախտման համար կարելի է դատավորին կարգապահական վարույթի մեջ ներառել, օրինակ ասենք գործից ուշացել է, օրինակ, և ընկնել դատավորի հետևից, բայց որ դատավորը մինչև հիշեր 12-ը վճիրագրում կամ դատավճիրագրում, դրա նորմալ է։ Եվ նմանատիպ բաներ, նախ այս փաթեթը պետք է բերվեր կտոր-կտոր, որ ինչին որ կողմ էինք, կողմ քվեարկեինք, ինչին դեմ էինք, դեմ քվեարկեինք, փաթեթը բերվել է մեծ բազմաթիվ բաներով, բաներ կա, լավ բաներ, մենք կողմ ենք, բաներ կա, կասկածելի բաներ, դեմ ենք, ինչ հրաբերում է այդ երեք մարմիններին, ուրեմն անընդհատ ասվում է, որ երեք մարմիններով իրականացնեն և այս կանեն ենք անեն։ Միատեկեք նայք բարձրագույն դատական խորհրդին, թե ինչ ունենք մենք հայտարարած դրա վերաբերյալ։ Բարձրագույն դատական խորհրդի անդամները հրաժարական տվեցին հեղափոխությունից հետո, ինչ-որ ճնշումների արդյունքում, և խորհրդարան ընտրեց բարձրագույն դատական խորհրդի անդամներ, և խորհրդարանը այնպես ընտրեց, այնպես գնաց այդ գործընթացները, որ միայն իմ քայլը դաշինքը նշանակեց այդ մարդկանց։ Հիմա ինչ, այն ժամանակ է ձեզ ասել ենք, որ մենք չենք կարող վստահել այդ գործընթացին։ Հիմա ԲԴԽ-ն արանքից հանեցինք, դատավորների ժողովը իր կարգապահական հանձնաժողով և ամեն ինչով ԲԴԽ-ը ազդեցության տակ է, տակը մնաց կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, որը ուղղակի ստուգում է ստանալու է այս գործող դատավորների հայտարարները, նայելու է գույքը հայտարարել մարդը, մեքենաները հայտարարել, հողերը հայտարարել, եսի մինչ հայտարարել, նայելու է ճշգրտ, չի էլ կարա անգամ հետ գնա, ասենք հին անգամ բանկային գաղտնիքի թույլտվությունն է, որ ստանան, հետ չի կարող գնալ դրա վերաբերյալ հարցեր տալ, հետ չի կարող գնալ։ Այդ օրենքը դեռ չի ընդունվել, պարոն նախարար, անգամ որ հետո ընդունեն, այդտեղ էլ խնդիր կա ամեն դեպքում։ Մեր ասելիքը ի՞նչն է, ժողովուրդ, եթե մենք ուզում ենք ունենալ արդար դատական իշխանություն, պետք է հնարավորինս քիչ միջամտություն իշխանության կողմից, այս մեկ։ Երկրորդը, պետք է այն, որ ամեն օր հեղափոխությունից հետո ասում եք, բոլոր դատավորները կոռումպացված են, բոլորը կոռումպացված են, բան մեկ էլ այս վերջին լսումն էին տեսնեմ, ասում են, դե մի 10% դատավորներ կան, նրանց մաքրենք արդեն սաղ կդզվի, բա բոլոր դատավորներին է, ուր էիք անվանարկում, բա բոլորը կոռումպացված էին, բա այդ ինչ եղավ։ Դրա համար ձեր խոսքին հետևեք, որ բաներ եք ասում, հետո ուրիշ բաներ պետք ասեք, հետո այդ ուրիշ բաների համար ձեզ այս պատասխան են ուզելու, որ այդտենց խոսքը չասիք ու գնաց պրծավ։ Դրա համար առաջարկություններ ունենք, կտանք առաջարկությունները, տեսնենք առաջին երկրորդ ընթերցում ինչ կլինի, բազմաթիվ բաներ կան, որ շտկելու տեղ կա, տեսնենք հնարավոր կլինի իրար այդ աշխատել, շտկել, և դա ինձ հետո կերևա, թե մենք կաջակցենք փաթեթին, թե ոչ։ Շնորհակալ եմ։ Նա հրաժարվել է։